Ենթադրենք, ինչ որ մեկն ունի կենդանիների խանութ, որտեղ սակայն վաճառվում է միայն 3 տեսակի կենդանի։ Մի փոքր տարօրինակ խանութ է, չէ՞։ Այդ խանութում կան կատուներ։ Եկեք դրանք նշանակենք C տառով։ Ահա, C։ Կան շներ։ Շներ։ Դրանք էլ նշանակենք D տառով։ Եվ կան արջեր։ Եվ սա էլ ավելի արտասովոր է դարձում խանութը։ Սրանք էլ նշանակենք B-ով։ Այս խանութի տերը մեզ պատմեց, որ ավելի շատ կատու կա, քան շուն, և որ շներն էլ ավելի շատ են, քան արջերը։ Դե ուրեմն կգրենք C-ն, մեծ է D, և D-ն էլ մեծ է B։ Եվ այս տեղեկության վրա հիմնվելով, պետք է պարզել, թե տրված արտահայտություններից որն է ավելի մեծ։ Ունենք B բաժանած C գումարած D գումարած B և հաջորդ արտահայտությունը 1/3։ Եվ հնարավոր է, որ այս արտահայտություններից ոչ մեկն էլ մեծ չէ, հնարավոր է դրանք հավասար են իրար։ Հնարավոր է, որ նաև բավարար տեղեկություն չունենք սա հասկանալու համար, չգիտեմ, բայց մի պահ դադարեցրեք տեսանյութը և ինքնուրույն մտածեք։ Եկեք սկսենք այս արտահայտությունից, ինչ է սա իրենից ներկայացնում։ Ունենք արջերի քանակ, բաժանած կատուների քանակ, գումարած շների քանակ, գումարած արջերի քանակ։ Այսինքն, ունենք արջերի քանակ, բաժանած բոլոր կենդանիների քանակի վրա։ Նշանակում է, որ այս կոտորակը ցույց է տալիս, թե արջերը բոլոր կենդանիների որ մասն են կազմում։ Հիմա պետք է հասկանանք, թե այս կոտորակը, որը ներկայացնում է, թե արջերը կենդանիների որ մասն են կազմում, փոքր է 1/3-ից, մեծ է 1/3-ից, հավասար է 1/3-ի, թե չենք կարող հաշվել։ Շատ իրարից տարբեր եղանակներ կան, որոնցով կարող ենք լուծել այս խնդիրը, և ես կփորձեմ ինչքան հնարավոր է շատ եղանակներով լուծել սա։ Եկեք ենթադրենք, որ այս արտահայտությունը մեծ է 1/3-ից։ Գրենք մեծ է 1/3, և ահա սա էլ ներկայացնում է բոլոր կենդանիները միասին վերցված։ Այն բաժանված է 3 մասի, այսինքն այս ամեն վանդակն իրենից ներկայացնում է 1/3։ Եվ ենթադրենք, թե այս կոտորակը B բաժանած C գումարած D գումարած B-ն մեծ է 1/3-ից։ Նշանակում է, դա կլինի, ահա մի փոքր ավելի լայն ենք վերցնում այդ հատվածը, ահա այս քանը կլինի 1/3-ից մեծ և կներկայացնի ահա մեր տրված կոտորակը։ Մեզ տրված է նաև, որ շները ավելի շատ են, քան արջերը։ Նրանք ավելի շատ տարածք կզբաղեցնեն, քան արջերը։ Դե ուրեմն մի փոքր ավելի կլինի, ահա սա ենթադրենք շների զբաղեցրած տարածքն է։ Ահա։ Ահա սա շների զբաղեցրած տարածքն է։ Ահա այս տարածքը։ Բայց մի բան էլ կա, կատուներն էլ շատ են շներից, ուրեմն մենք պետք է մի փոքր ավելացնենք տարածքը, որպեսզի ներկայացնենք կատուների քանակը։ Ահա այս ամբողջին պետք է գումարենք եւս մի հատված, որով կներկայացնենք կատուների քանակը։ Նշանակում է, որ այն ենթադրությունը, որ այս տրված կոտորակը 1/3-ից մեծ է, սխալ է, այն 1/3-ից մեծ լինել չի կարող։ Եթե արջերի քանակը 1/3-ից մեծ է, ուրեմն կատուների և շների քանակը միասին պետք է փոքր լինի 2/3-ից։ Իսկ դրա համար էլ այս երկուսից մեկն ու մեկ, C-ն կամ D-ն, պետք է փոքր լինեն 1/3-ից, բայց ինչպես հասկացանք, նման բան լինել չի կարող։ Եկեք հաջորդ ենթադրությունը կատարենք, ենթադրենք, որ այս կոտորակը հավասար է 1/3-ի, գրենք հավասար է 1/3-ի։ Նշանակում է, որ այս կոտորակը ճիշտ այս հատվածն է զբաղեցնում։ Ահա սա, ստվերագծենք։ Ահա։ Բայց մենք գիտենք, որ շներն ավելի շատ են, քան արջերը։ Հետևաբար շների քանակը ներկայացնող կոտորակը պետք է ավելի շատ լինի, քան 1/3-ը։ Նշանակում է, այս հատվածից մի քիչ լայն կվերցնենք։ Ահա այսպես։ Սա շների հատվածն է։ Այսքանը ներկայացնում է շների քանակը։ Եթե շների քանակը ներկայացնող կոտորակն ավելի շատ է, քան 1/3-ը, ապա մնաց մի մաս, որը 1/3-ից փոքր է, միջտեր կատուների քանակը շների քանակից մեծ է, ուրեմն սա էլ հնարավոր չէ, ահա այս կոտորակը հավասար չէ 1/3-ի, այս ենթադրությունն էլ էր սխալ։
Եվ հաջորդ ենթադրությունը, որ կարող ենք անել, այն է, որ այս կոտորակը փոքր է 1/3-ից։ Գրենք, փոքր է 1/3։ Եկեք պարզենք, սա ճիշտ է, թե ոչ։ Եթե արջերը մոտավորապես այսքանն են, 1/3-ից ավելի քիչ, սա արջերի քանակն է, ապա շները կլինեն մոտավորապես այսքանը, քանի որ շները շատ են արջերից, հետևաբար դրանք արջերի քանակից մի քիչ ավելի շատ կլինեն։ Ահա այսքանը։ Եվ մնացած հատվածը կլինեն կատուները, քանի որ կատուններն ավելի շատ են, քան շները։ Եվ կարծես թե մեր այս պատկերածը ամբողջությամբ համապատասխանում է պայմանին։ Ահա սա էլ եթե վերագծենք, ապա կտեսնենք, որ կատուների քանակը ավելի շատ է, քան շներինը, եւ շներինը ավելի շատ է, քան արջերինը։ Ահա մենք կարող ենք գրել. այս հատվածը ներկայացնում է կատուների քանակը, այսինքն C բաժանած C գումարած D գումարած B։ Ահա մյուս հատվածը կներկայացնի շների քանակը D բաժանած C գումարած D գումարած B։ Եվ վերջինը արդեն ունենք B բաժանած C գումարած D գումարած B։ Այս կոտորակները ցույց են տալիս, թե կենդանիներից յուրաքանչյուրը բոլոր կենդանիների որ մասն է կազմում։ Ուրեմն 1/3-ը ավելի մեծ է, քան դրված կոտորակը։